Հեղափոխական նախագիծ, այսպես է իշխանությունը բնորոշում բարձրագույն կրթության մասին նոր օրենքը։ Պատասխանատու գերատեսչության նախարարի խոսքով պետք է հրաժարվել կոսմետիկ փոփոխություններից։ Մենք ունեցել ենք տասնամյակներով կարծրացած եւ կարծրացող համակարգ, եւ հիմա այս օրենքը ըստ էության դիպչում է յուրաքանչյուր խմբի շահերին։ Յուրաքանչյուր Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Վարդևան Գրիգորյանը չի ընդունում կրթական ոլորտում հեղափոխական մոտեցումները։ Նրա կարծիքով փոփոխությունները այս ոլորտում պետք է լինեն էվոլյուցիոն։ Նախկին ռեկտորը ուշադրություն հրավիրեց ծրագրային հավատարմագրումների վրա եւ հանդես եկավ առաջարկով։ Ծրագրային հավատարմագրումը սկսել 24 թվականից եւ պատրաստ կլինեն որակավորումների ոլորտային շրջանակը եւ բուհերին հնարավորություն տալ ավելի լուրջ նախապատրաստվել այս կարևորագույն գործընթացին, սեմինարների եւ գործնական պարամունքների միջոցով նախապատրաստել նաեւ բուհերի պրոֆեսորատ ասախուսական ազնակազմին, որի մասնակցությամբ միայն հնարավոր կլինի լուծել մշված խնդիրը։ Մրցունակություն, աշխատաշուկա եւ կրթության զարգացում։ Կուզեք հեղափոխական, կուզեք այլ ճանապարհով, միայն թե այնպես արեք, որ գործերը լավանան։ Միքայել Մելքումյանին արդյունքն է հետաքրքրում։ Բացի այդ, ընդդիմադիր падգամավորը խնդրահարույց է համարում ընդունելության գործող կարգը։ Միանշանակ պետք է այդ միասնական համակարգը ընդունելության վերացնել, որը արդեն ուղիղ 30 տարի է, կարծեմ 90 թվականին, երբ որ ձևավորվեց խորհրդարան 90 թվականի առաջի տարիներ 90 թվականի, որ միասնական քննություններ քննություններ եղան, այն ժամանակ դա պայմանավորված էր կոռուպցիայի մակարդակով։ Հիմա հեղափոխությունից հետո եթե կոռուպցիան վերացել է կամ ասել է շատ մինիմալի, ի՞նչ ենք մենք ուզում։ Չափանիշները թող սահմանվեն ամեն բու ելնելով իր ինքնավարությունից եւ այն խնդիրներից, որ դրվում է, ինքը կազմակերպի իր ընդունելությունը, պետությունը հետեւի այդ գործընթացին։ Նոր օրենքում պակասում են անհատական կրեդիտային համակարգի վերաբերյալ կարգավորումները։ Միջազգային փորձին հղումանելով ընդգծեց նախկին փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանը։ Ժամանակակից կրթության տեսակետից խիստ կարևոր է ունենալ էլեկտրոնային միջավայր, եւ ասենք այդ էլեկտրոնային միջավայր, օրինակ բերեմ, որը միակը չէ, բայց ենթադրենք ամենատարածված կրթական միջավայրը Moodle ծրագիրն է, որի միջոցով դասընթացները իրականացում են, կարծում եմ, որ խիստ կարևոր է հայաֆիկացումը դրա գործունեության։ Նաիրա Զորաբյանը խոսեց նախագծի ամենաաղմկահարույց դրույթի մասին։ Իշխանությունը առաջարկում է հայոց լեզու եւ հայ գրականություն առարկաները հանել պարտադիր ուսուցման ենթակա առարկաների ցանկից։ Եկենք մենք մեր հանրակրթական ավագ դպրոցներում ապահովենք այն մակարդակը հայոց լեզվի, որ քնության ժամանակ չասեն Նապոլեոնը տորթա, Սասունցի Դավիթն էլ արձանա, հասկանում եք, եւ շատ լուրջ տեսքով մենք ապահովենք այս մակարդակը, որ ասենք, չգիտեմ, մեր հանրության, չգիտեմ, էլի երևի թե 80%-ը բանը 80%-ի համար, հա, մեղանչել բառը չասոցացվի համարորեն ապաշխարել բառի հետ, այսինքն մենք ապահովենք այդ կրթական անհրաժեշտ մակարդակը մեր հանրակրթական դպրոցներում, նոր հետո մտածենք այս քայլի մասին։ Այնուհետև Զորաբյանը մի մեջբերում արեց ուղված նրանց, ովքեր փորձում են արժեքային համակարգը խեղել։ Ժամանակակիցը հակա էսթետիկի ու այլասերվացության էպատաժային քարոզը չէ, ու ավանդականը անախրոնիզմ չէ։ Քո ինքնության եսից փախուստը բնորոշ է մարտնչող միջակցություններին, քո ինքնության հանդեպ հիստերիկ բարդույթ ունենալը բնորոշ է չկայացածներին։ Ես տոլերանտ եմ ինչ այն պահը, երբ չեն ներխուժում իմ անձնական տարածք առանց իմ թույլտվություն ունենալու։ Անդիմադիրները պնդում էին, այս հարցում պետք է լինի համընդհանուր հասարակական կոնսենսուս։ Վաչիկ Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։